Կարոքահ Կեջյան, սփյուռքահայ, ով մինչ 1990 թվականին դեռևս խորհրդային Հայաստան գալը գիտեր, ինչ է պատերազմը, մասնակցել էր Բեյրութի հայկական թաղամասերի ինքնապաշտպանությանը, առաջին անգամ ուղևորվեց Հայաստան երկրաշարժի տուժածներին օգնելու համար, սակայն աղետի գոտու փոխարեն մեկնեց սահմանամերձ երազ. Թվականին հիմնվում է խաչակիրներ ջոկատը, որը ռազմիկներին հրամանատարն ընտրում էր ամենայն բծախնդրությամբ, չէր թույլատրվում ծխել, խմել, պետք էր լինել չափազանց կարգապահ, կարոն մարտական պատրաստությունից բացի հայրենապաշտություն էր սերմանում։ Զինվորներ ենք, զինվորը ոչ մեկ քաղաքական գոմնակցություն պետք չի ունենա։ Զինվորը պետք է մի անպայքարի իր հայրենիքին համար պետք է լինի արդար, անգերց, հպարտ և դիպար։ Քաղաքական հետ պետք չէ գաբակցություն ունենա, զինվորը պետք է մի անպայքարի իր ժողովրդին համար։ Խաչակիրներ ջոկատը այնտեղ էր, որտեղ ամենից ծանրն էր իրավիճակը, որտեղ պետք էին սրընթաց գործողություններ կամ հայկական զինված ուժերի համախմբում, ամենից թեժը իհարկե Մարտակերտն ու Քարվաճառն էին, հաջողությունները չէին կուրացնում հրամանատարին, նա իր զինվորից բացարձակ հատկություններ էր ակնկալում։ Խոստանամ լինել, խոստանամ լինել, արդար, անգերց, դիպար և համես, ոչ մեկ քաղաքական գոմնակցություն, ոչ մեկ քաղաքական գոմնակցություն։ 1993-ի հունվարին ռազմաճակատին օգնություն բերելու նպատակով նորից մեկնում է Միացյալ Նահանգներ։ Կիսագաղտնի ճանապարհներով մի քանի ամսից վերադառնալով այն ժամանակների համար հսկայական բեռով, Ստեփանակերտում Կարոյին առաջարկվում է գլխավորել նոր կազմավորվող հետախուզական վաշտը, Կարոն խոստանում է վերջնական պատասխան տալ Մարտակերտում հասունացող նոր ճակատամարտից հետո։ Քեջանի ջոկատը փայլուն կատարում է իր առջև դրված խնդիրը։ Այստեղ մի ձեր կանգնեմ ես, այստեղից ագահես կաշխատես, մի աստեր, օքեյ, մի հատ, այստեղ, եթե այստեղ ասեցիք ես, եթե ասեցիք, եսի հացման նշանը, եղատ, եվ կաշխատես այստեղ, այստեղ երկու հատ կարող աստեղ մենք հրավենք, կանգով վրանի սիշնան, ստեղ հրամատներկա, բայց մի կործատեղ, այս հրամատները թող։ Սակայն բարձունքը գրավելուց հետո պարզվում է, որ աջ և ձախ կողմերից խոստացված աջակցությունը չկա, և խաչակիրները հայտնվում են ականապատ դաշտում, շրջափակման մեջ։ Կարոն զոհվում է դիմահարկրակից, ջոկատին սակայն հաջողվում է ճեղքել շրջափակումը։ Հրապուխ ժատեցավ Էրզրումի հայոցներն, հայոցներն են, հոնգանքնեցին սուրտ ռոշակ, արյամպ ներգված, Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։